Հարգելի քաղաքացիներ, հարգելի ազատամարտիկներ, մենք այսօր հավաքվել ենք Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի մոտ, որպեսզի հայտնենք մեր զորացությունը Վալոդյա Ավետիսյանին։ Մենք եկել ենք այստեղ, որպեսզի գոտեպանդենք իրեն և հայտնենք մեր խոսքը, որ նրա գործը ճիշտ է, նրա պահանջները ճիշտ են և իրականանավորումը ապօրինի էր։ Մի մարդ, որը Արցախի ազատամարտի հերոս է, մի մարդ, որը կարողացել է ազատագրի քարվաճարը, եղել է Լեոնիդ Խաղազյանի տեղակալը և ամբողջ իր գիտակցական կյանքը նվիրել է հայոց պետականությանը, այսօր գտնվում է այս պատերի հետևում։ Միայն մի բանի համար, որ ասել է, որ ազատամարտիկը, որը ազատագրել է Հայաստանը և Արցախը, իրավունք ունի իր իսկ ազատագրած երկրում ապրի արժանապատիվ։ Ոչ մի իշխանություն ազատամարտիկի ոգին չի կարող վանդակների ետևը գցի։ Ազատամարտիկի ոգին անկոտրում է։ Քո գործը ուրիշ անողներ կան այստեղ։ Մեր պայքարը արդար է և պայքարը պետք է անպայման շարունակվի։ Մենք հանգստություն չենք ստանա, մինչև այս կառավարությունը խելքի չգա։ Մենք այստեղ այսօրվա իշխանավորների տեղն է։ Տարող ես հասնելու։ Վալոդյա! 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 Վալոդյան այդ տղաներից է, ով կարողացավ պատրել այսօրվա իշխանավորների դեմքը, ինքը ցույց տվեց, որ այսօրվա իշխանավորները քաղաքական իմպոտենտներ են, նստել են իրանց կրոսնոների մեջ և չեն կարող հասարակ հարցեր լուծել, իրանք չեն կարող այնտեղ իրանց իսկ ազատագրած երկրում ազատապատիվ ապրի ազատամարտիկը, չի կարող ազատապատիվ ապրի զոհվածի ընտանիքը, չի կարող սովորական քաղաքացի իր առօրյա հոգսը հոգալ։ Կապչունի, թե մեզ այս պահին անջատում է մի պատ, մենք բոլորս ենք կալանավորված, մենք բոլորս ստրկացված ենք, մենք պայքարելու ենք ստրկությունից ազատվելու համար։ Վալոդյա! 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 Վալոդյա!